մարտավարություն ունեք, առաջադրելու եք տիկին Մի քանի սցենար ունենք, բայց կարծում եմ ընտրության ավարտից հետո միայն կարելի է խոսել, թե որ սցենարն ենք ընտրում եւ առաջարկում։ Կարծում եմ մի փոքր սպասենք արդեն իրացնեք էլի ձեր թեկնածու առաջադրելու իրավունքը թե ոչ։ Եվ իրացնելը եւ չիրացնելը սցենարների մեջ կան, այսինքն կհասկանանք ընտրության արդյունքների ամփոփումից հետո վստահաբար կասենք ինչ ենք անում։ Տիկին Ագնես Ախամոյան թեկնածուն Ունենք մեր թեկնածուն, առաջադրել ենք Տիկին Գալստյանին ու վստահ ենք ոչ որևէ այլ թեկնածու չի առաջադրել։ Իշխանության ներկայացուցիչներին որոշում ունի կողմ դեմ։ Հա, յուրաքանչյուր անգամ հայտարարել ենք, որ չենք մասնակցելու իրենց քվեարկությանը։ Իսկ այլ թեկնածու չունենք։ Ազդակներ ունեք, ԿՊ-ն ինչպես է քվեարկելու ձեր։ Որևէ կերպ չենք քննարկել, այսինքն որևէ ազդակ չունենք։ Եթե այլ թեկնածու չեք առաջադրել, նշանակում է, որ օրինակ երկրորդ եւ երրորդ անգամ ինչը այս նստաշրջանի ընթացքում համենայն դեպս կանոնակարգ օրենքը թույլ է տալիս, այլևս թեկնածու չեք առաջադրի եւ կոպիտ ասած թափուր կթողնեք այս։ Տեսեք, եթե չընտրեն Լիլիթ Գալստյանին, դա նշանակում է, որ իրենք չեն ուզում, որպեսզի տվյալ հանձնաժողովի ղեկավարը լինի ընդդիմադիր ներկայացուցիչ։ Խնդիրը անձի մեջ չի, նշանակում է քաղաքական դիրքավորում ունի իշխող մեծամասնություն։ Այդ պատճառով է, որ մենք մտածում ենք թեկնածուի փոփոխության հարց ուղղակի չի կարող այստեղ քննարկվել։